թեկնածու, Հանրապետական կուսակցության Մասիսի շրջանային խորհրդի նախագահ Դավիթ Համբարձումյանը։ Կուսակցական հարգելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ ձեզ դիմելու հերթական այս առիթի համար։ Այսօր մենք կանգնած ենք կարևոր որոշումներ կայացնելու անհրաժեշտության առջև և համոզված եմ, այս համագումարը կընձեռնի մեզ ճիշտ որոշումներ գտնելու իրական հնարավորություն։ Տասնամյակներ շարունակ նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության որոշումներն են վճռորոշ եղել մեր երկրի և պետականության զարգացման համար։ Այսօր իրավիճակը նույնն է։ Նաև մեր կայացրած որոշումից է կախված լինելու քաղաքական առաջիկա զարգացումների ողջ տրամաբանությունը։ Ուստի, հարգելի հանրապետականներ, մենք պարտավոր ենք մանրամասն ուսումնասիրել առկա բոլոր ռիսկերն ու հնարավորությունները և առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության և մեր ժողովրդի լավագույն շահով, հանրությանը ներկայացնել այն լուծումները, որոնք կօգնեն մեզ կրկին ուղղել մեր երկրի մէջն ու բռնել վերականգնման ուղին։ Վստահ եմ, այս դահլիճում բոլորի համոզմունքն է, որ իմ նշած լուծումների էությունը մեկն է՝ պայքար երկրի ներքին և արտաքին թշնամիների դեմ։ Անցած տարիների ընթացքում մենք հենց այս ուղով ենք ընթացել։ Այո, Հանրապետականը մշտապես եղել է պայքարի կիզակետում, երբեմն առաջնորդելով այդ պայքարը, երբեմն էլ լինելով նրա հավատարիմ զինվորը։ Հաճախ մեզ լավ չեն հասկացել, իսկ ավելի հաճախ չեն ցանկացել հասկանալ, որովհետև հասկանալուց ստիպված էին լինելու ներգրավվել այդ պայքարի մեջ, խուսափել են հասկանալ։ Բայց դա երբեք չի զսպել մեր ակտիվությունը և չի խոչընդոտել մեր ընթացքին։ Հակառակը, մենք պարզապես հասկացել ենք, թե ում հետ կարելի է ճանապարհ գնալ և ում հետ ոչ։ Մարդիկ ոչ թե քաղաքական խաղեր ու խարդավանքներ են ուզում, այլ իրական պայքար։ Ոչ թե հովարային անջատումներով, այլ շարունակական պայքար։ Պայքար մինչև վերջնական հաղթանակ և ուրիշ ոչինչ։ Սա է մեր հանրության ձևավորած պատվերը, որը պետք է կատարել։ Փառք Աստծո, մեր ժողովրդի բացարձակ մեծամասնությունը պայքարող է։ Մարդիկ չեն հանձնվել, չեն կոտրվել, չեն հուսահատվել։ Մարդիկ պարզապես առաջնորդ են ուզում։ Ոչ թե ընդդիմության առաջնորդ, այլ երկրի ու ժողովրդի։ Կուսակցական սիրելի ընկերներ, մենք պարտավոր ենք կատարել մեր ժողովրդի կամքը։ Մենք պարտավոր ենք կերտել աշխարհասփյուռ հայության և Հայաստանի Հանրապետության նոր հաղթանակը։ Սա միայն քաղաքական պատվեր չէ։ Սա առաքելություն է, նաև մեր առաքելությունը։ Շնորհակալություն։ Մենք ազատություն ենք մաղթում բոլոր քաղաքական բանտարկյալներին։ Անցնում ենք